Պիտի խնդրեմ կանգնեք, որովհետև դուք շատ կարևոր պաշտոն եք զբաղեցրել, պարոն Մնացականյան։ Մենք 7-8 տարի։ Միասին ենք բարձանում։ Չէ, ես ձեզ չեմ գնի։ Ես ամեն դեպքում նկատի ունեցեք, սպասել եմ ձեզ այսքան։ Մի լարվեք, խնդրում եմ։ Այս պահին ադրբեջանցիները Հայաստանի ներսում են և հասկանում եք, ինչ է կատարվում երկրի ներսում։ Պետական սահմանի մասին օրենքի մեջ փոփոխություն չանելով Նիկոլ Փաշինյանը զիջումներ է արել։ Երկու հատ գործնախարար հրաժարական է տվել։ Եվ այսքանն է ձեր պատասխանատվությունը։ Կներեք, ստիպված եմ։ Հանրային շահի և պետական շահը շատ բարձր է։ Պարոն Մնացականյան, ինչու չեք խոսում։ Ինչու չեք խոսում։ Դուք երկրի քաղաքացի չեք, դուք չունեք այդ պատվախնդրությունը, վերջապես ձեզ վճարել ենք մենք, որ մեր շահը պետության շահը ներկայացնեք ու պաշտպանեք։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը կարողացավ հաղթել բոլորին, կամ միգուցե թուրքը։ Մենք անհարմար վիճակում ենք հիմա։ Խնդրում եմ պատասխանեք։ Ձեր լռությունը ամենից վտանգավորն է, միթե չեք պատրաստվում այսքանից հետո խոսել և բացահայտել այն, ինչը մեզ ուժ կտա, որպեսզի մենք հավաքվենք և շարժենք։ Քաղաքացիները սպասում են ձեր խոսքին։ Ինչու հրաժարական տվեցիք այդ դեպքում։ Ինչու հեռացաք։ Ես հասկանում եմ, ես էլ եմ քաղաքակիրթ մարդ, բայց ստիպված եմ, խնդրում եմ։ Դուք հիմա տուալետի ճանապարհն եք ընտրել, խնդրում եմ։ Խնդրում եմ, դուք բարձր պաշտոնյա եք եղել։ Ինչու դուք հրաժարական տվեցիք ու մինչև հիմա լռում եք։ Շատ անհարմար դրության մեջ դրեցիք մեզ։ Ես համառորեն ստիպված եմ ձեզ խնդրել, կամ պայմանավորվենք հարցազրույց, կամ հիմա դուք կպատասխանեք մեր հարցերին, խնդրում եմ։ Այն տարածքը, որտեղ զավթել և նստել է ադրբեջանցի, դա հայկական տարածք է, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Հայկական տարածք է, պարոն Մնացականյան։ Դուք ի՞նչ եք արդեն կասկածի տակ դնում։